Հարցը սուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեծարգո պարոն վարչապետ, հարցս վերաբերում է Խաղաղության խաչմերուկ նախագծին։ Խնդրում եմ մեկնաբանել, արդյոք Խաղաղության խաչմերուկի նախագիծը տնտեսական, անվտանգային կամ քաղաքակրթական ինչ բաղադրիչներ ունի և ինչ կարող է այն տալ տարածաշրջանին և տարածաշրջանից դուրս երկրներին, քանի որ անկախության տարիներից ի վեր ժողովրդի մեջ կարծես մի թելով խոսվել է մեր վատ աշխարհագրական դիրք ունենալու և դրա անխուսափելի հետևանքների մասին։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ Տիկին Վարդանյան հարցի համար։ Ես նախ ուզում եմ այդ նախագծի նախապատմության անդրադառնալ։ Դուք գիտեք, որ վերջին 3 տարիներին ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը տարածաշրջանային կոմունիկացիաների բացումն է, և Հայաստանում ու Հայաստանից դուրս Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ թեմայով վերագրել են ամենատարբեր խոստումներ, ամենատարբեր պատրաստակամություններ, դավադրություններ և այլն, և այսպես շարունակ։ Եվ Խաղաղության խաչմերուկ նախագծի ամենակարևոր քաղաքական գործառնական նշանակությունը այն է, որ մենք վիզուալ կերպով ցույց տանք, ինչ ենք ուզում, ինչ պատրաստակամություն ենք հայտնել և այլն, և այդպես շարունակ։ Այսինքն, որովհետև դուք գիտեք, որ ամենատարբեր միջանցքային խոսակցություններ են այս ընթացքում պտտվել և այդ բառի հետ կապված ամենատարբեր մեկնաբանություններ են, մենք դրել ենք մեր պարամետրերը, որի շուրջ իմիջայլոց մեր խոսակցությունը 3 տարվա ընթացքում այդ պարամետրերից դուրս մի միլիմետր ընդհանրապես չի եղել։ Այսինքն, սա ոչ թե նոր բան է, այլ վերջին 3 տարիների ընթացքում մեր դիրքորոշումների, մեր քննարկումների և պայմանավորվածությունների արտահայտություն։ Դուք խոսեցիք անվտանգային կոմպոնենտի մասին։ Ես բյուջեի քննարկումներին ելույթներն էի լսում և հարց ու պատասխանն էի լսում։ Ընդհանրապես գիտեք, և նաև այսօրվա հարց ու պատասխանի հետ կապված, մենք պետք է անվտանգություն ասելիս ավելի լայն նայենք։ Իհարկե, որևէ մեկը չի կարող վիճարկել, որ բանակը, զինված ուժերը շատ կարևոր են անվտանգության համար, բայց ես էլի եմ ասում, աշխարհում 1-2, լավ, գուցե 3, լավ, գուցե մի ձեռքի վրա կարելի հաշվել են երկրների թիվը, ովքեր միայն իրանց բանակի միջոցով և շնորհիվ կարող են իրենք իրենց անվտանգությունը ապահովել։ Այսինքն, մենք անվտանգությունը պետք է ավելի լայն կոնտեքստում նայել։ Խաղաղության ուրակարգը և խաղաղության խաչմերուկը հենց անվտանգության մասին է։ Եվ անվտանգության այն մոդելը, որը մենք պրոբլեմներ ենք արել, որը մենք կիրառել ենք և որի արդյունքում պրոբլեմներ ենք ունեցել, մոդելը գիտեք որն է։ Աջ ենք պտտվել, մատ ենք թափտվել, ձախ ենք պտտվել, մատ ենք թափտվել, ուղ ենք նայել, մատ ենք թափտվել, շրջվել ենք, մատ ենք թափվել, մեզ հարցել են, ես ինչի աշվին եք, էդ ենց մատ թափտալի, ասել ենք ոնց, չգիտեք, ով ա մեր մեջքին կանգնած։ Հետո երբ որ պահը եկելա, որ պետք է դա արտահայտվեր, ասել են, գիտեք, ոնց որ թե այսօր զանգի ենք սպասում, մենք չենք կարա ձեզ ոչ մի բան ասենք։ հասկանում եք, այս ընկալման փոփոխությունը շատ կարևոր է։ Ես ասում եմ, այսօր աշխարհի ա շատ քիչ զարգացած երկրներ կան, որ զենքով, միայն զենքով իրանց անվտանգությունը կարող ապահովեն։ Անվտանգությունը ապահովում են շատ ավելի լայն համատեքստում, տնտեսությունով, այո մշակույթով, այո կոմունիկացիաներով, այո փոխադարձ կախվածություններով, և Խաղաղության խաչմերուկը իրականում հենց դրա մասին է։ Արձագանք։ Շնորհակալություն, երբ հարցիս մեջ նշեցի, որ մենք այսպես ասած անկախության տարիներից ի վեր անընդհատ լսել ենք մեր ժողովրդի մեջ, էլ խոսվել է մեր վատ աշխարհագրական դիրքի մասին և դրա հետ անխուսափելի հետևանքների և այլնի մասին, հենց սրա մասին էի խոսում, որ հենց ձեր ասած այդ դիտանկյունը փոխելու և
naiv anvatangutyan ail kerp yev ail dirkits nayelu vor voch mai razmakan kam divanagitakan tsanaparov e hasaneli ail naiv tntesakan komponente ner arrelov yete voreve ban nek avelasnelo khntrem shnorakal tikin varten hazar ankam nerogutyun bats mi orinak berem zer vra hima zer nstats azgayin zhogum nstats tegi ashkharagrakan dirkh lav kam vat linela Կախվածաներանից, թե դուք ինչ հարաբերություն եք պարոն Մելքոնյանի, պարոն Բաբայանի, պարոն Աղազարյանի և պարոն Ծիրունյանի հետ։ Եթե և ազգային ժողովի նախագահի հետ։ Եթե դուք իրանց հետ ունեք շատ վատ սրված հարաբերություններ, իհարկե դա աշխարհի ամենավատ աշխարհագրական դիրքն է։ Եթե դուք նորմալ հարաբերություններ ունեք, ինչով է վատ որ։ Եվ դա վերաբերում է կներեք ցանկացած կոորդինատի, ցանկացած կոորդինատի։ Եվ խոսքը հետևյալն է, ամբողջ խնդիրն է, որ դա գալիս է նրանից, այդ ընկալումը եւ բարակապակցությունը, գիտեք ինչի մասին է, որ մենք խորապես եւ նույնիսկ ենթագիտակցորեն զգում ու հասկանում ենք, որ մենք չենք որոշում մեր աշխարհագրական դիրքը, դրա համար է դա վատը։ Մենք ազդեցություն չունենք մեր աշխարհագրական դիրքի բովանդակությունը ստեղծելու վրա։ Մեր փոխարեն միշտ ուրիշներն են մեր աշխարհագրական դիրքը որոշել։ Սա է ամբողջ խնդիրը։ Որովհետև իսկ կներեք, ասենք հիմա եկեք նայենք աշխարհի բանին։ Շվեյցարիայից վատ աշխարհագրական դիրք այդ առումով ոչ մեկ չունի։ Կներեք, մեր աշխարհագրական դիրքը ճշգրիտ կրկնում է բանի առումով։ Ճշգրիտ կրկնում է Շվեյցարիայի աշխարհագրական դիրքը։ Մեր աշխարհագրական դիրքը ճշգրիտ կրկնում է Ավստրիայի աշխարհագրական դիրքը։ Մեր աշխարհագրական դիրքը ճշգրիտ կրկնում է Չեխիայի աշխարհագրական դիրքը։ Եվ այլն եւ այդպես շարունակելի երկրների օրինակներ պիտի բերենք։ Եվ հիշում եմ մի անգամ հարց ու պատասխանի ժամանակ ասեց, այնպես խոսում եք, ոնց որ Եվրոպա բանում է, ոնց որ Հայաստանը Եվրոպայում է։ Ասի կներեք ձեր կարծիքով, ասենք Եվրոպան տենց օթից տենց ընկել է, հա։ Եթե Եվրոպայի պատմությունը իմանանք, կտեսնենք, որ իմ ասած երկրների պատմությունը նույնպիսի ողբերգություններ կամ նման բախումներ եւ այլն եւ այդպես։ Հիմա քաղաքական հարցը, որը մենք պետք է պատասխանենք, հետեւյալն է. Ա, մենք ուզում ենք արդյոք որոշել մեր աշխարհագրական դիրքը, թե ոչ։ Եվ երկրորդը, մենք կարող ենք որոշել մեր աշխարհագրական դիրքը, թե ոչ։ Որովհետև կարողն էլ է շատ կարևոր, որովհետև կարող է այ աշխարհագրական դիրքի այդ էմոցիոնալ հարաբերությունները այնքան սուր են եւ այնքան խորն են, որ երբեմն դա հնարավոր չլինի։ Սրանում է հարցը։ Մենք հավատում ենք, որ դա հնարավոր է, համենայն դեպս մենք ուրիշ անելիք չենք տեսնում, մենք պետքա դա դարձնենք հնարավոր։